Նախընտրական արդյունքներից գոհ եք դուք։ Իհարկե ոչ։ Ընտրության նախընտրական շրջանում բնականաբար ուղեկցվող բռնությունները մարդկանց, նաև ինչու ոչ բոլորս էլ նկատում ենք, շատ քչերն են արտահայտվում, թե ինչ ճնշումներ են ունեցել, ինչ վախերի մեջ են պահել։ Այնուհետև ակնհայտ համացանցով երևում է, թե ինչ ընտրակեղծիքներ են տեղի ունեցել, սկսված զինվորների, որ ասում են շատ արծարծվեց, բայց բնականաբար նույնը տեսանկարահանելու երկու տեղամաս եմ գնացել մի տեղ, ես եմ ընտրում, դրսում բոլորը մեկը մյուսին հարցում՝ նկարեցիր, նկարեցիր, ինչն էին նկարում։ Այսինքն ինչ Ձեզ է հետ էլ նշանակում։ դեպքը տեղի Չէ, ունեցել։ նկատի Ձեր ունեմ դրսում ներկայությամբ։ ովքեր, բա իհարկե դրսում արդեն դու դուրս ես գալի, մեկը մյուսին հարցնում է՝ նկարեցիր, ինչը նկարեցին։ Ո՞ր ընտրատեղամասում։ Մեկը էս ներքևում մանկապարտեզ կա, մյուսը հենց էս 14-10 ընտրատեղամաս։ 14-9, էս մյուսը չեմ հիշում որն էր, էս մյուս հենց էս մյուս մանկապարտեզի բակում նստած պայուսակով սպասում էի, որ ընկերուհիս ներսից դուրս գար, ու մի կին էր, երեք աղջիկներ, ասում է՝ հասցրեցիր, նկարեցիր, նկարեցիր, դե ուղարկի։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում։ Ու բազմիցս են նման դեպքերը, բոլորն էլ արձանագրել են։ Բնականաբար, պետք է գոհ լինենք, սա չի արտացոլում մեր ժողովրդի կամքը։ Եվ ձեր սպասելիքները արդարացվեցին։ Ոչ, միանշանակ, բոլորը կեղծիք էր։ Չկա նման բան, կեղծված ձայներ էին։